Շնորհակալություն, ես ըստ էության շնորհակալում եմ իմ գործընկերոջ միտքը։ Այո, ես կուզենայի լսել վիճակագրություն, որովհետև գիտեք, երբ որ դուք հանել եք ֆսիխոն եւ ասենք ով ասես, այսօր կարող է գնալ ստանալ վարորդական իրավունք, այդ թվում հոգեկան անհավասարակշիռ մարդիկ։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս ձեր օրենքը շատ բարի նպատակներով, այսօք հակասության մեջ չի մտնում դրա հետ։ Երբ որ գնում ես ճանապարհ, ռուսական հեքիաթի նման, լույսերը անջատած, ուր գնալ, աջ, ձախ, ուղիղ չգիտես, որովհետև ոչ մի նշագրում չկա, լույս չկա, ճանապարհները կատաստրոֆիկ վատ վիճակում են, այսինքն դուք այդ ամբողջ բազան նախապատրաստել եք, երբ որ տեղ զման ինստիտուտը մենք գիտենք, թե մեզանում ինչպես է կատարվում, վարորդը ընդհանրապես կարող է չգնալ, հա, իր մեքենան տալ ինչ որ մեկին, գնան, մեքենան ընդհանրապես կարող է տեղ զնման արեոլում տարածքում չերևալ, տեղ զնման կտրոնը ճպտացնեն մեքենայի վրա եւ ասեն, որ իդեալական վիճակում, այո, նույնը ֆսիխոնա, իդեալական վիճակում գտնվող մեքենա է, գիտեք, ցանկացած լավ գաղափար, եթե մենք փորձում ենք նայել, բայց արդյոք այս հիմքերը կան այս լավ գաղափարը իրականացնելու, եւ արդյոք հետագայում մենք չենք ասելու, որ վթարը եղավ վատ ճանապարհի պատճառով, որ փողոցը լուսավորված չէր եւ այլն եւ այլն, եւ այդ բալերը անդադ հանելու ենք վարորդներից կամ մի վարորդից, որը ադեկվատ չէ, բայց քանի որ այսօր օրենքը տալիս է իրավունք նաեւ անսարք, խայտարակ անսարք մեքենաներին, նայեք ինչա, ես հասկանում եմ, հիմա ես կխոսեմ, կասեմ, բայց ի՞նչ անեմ, մարդիկ գյուղերից գալիս են Երևան, տաքսի են քշում, բայց ի՞նչ անեն, տաքսին էլ ասենք, ես չգիտեմ, երևի մոտավորապես մեքենան իմ հաշվակներով մեքենաները 1600-ական թվականների են։ Ես հասկանում եմ խնդիրը, բայց եկեք մենք այդ խնդիրները մի հատ կարգավորենք, եկեք մենք այդ ամբողջ խնդիրները բերենք գոնե զրոյական բալանսի, նոր այդ ձեր բալային համակարգը ներդնենք եւ ի վերջո, ինչ որ մեկը հաստատ բողոքել է, որ դու կիրառում ես երկակի, հա, դաբլ դուգանքների համակարգ։ Ես վարորդ չեմ, ես չեմ բողոքելու, ես կողմեմ, որ խստացվի, այո, հարբած վիճակում կատարված այդ իրավախախտումները 10 անգամ ավելի խստացվի, քան հիմա կա օրենքում, եւ մեր նախագծում մենք դա առաջարկել ենք, բայց ես ուզում եմ, որ մնացած խնդիրները, որոնք չլուծած դուք վերում եք այսպես շատ եվրոպական սիրուն, այսպես ստանդարտներին համապատասխան օրենք, որը իրականում, ինչպես նշեց մեր գործընկերներից մեկը, կիրարկման ժամանակ ցույց է տալու իր, այսպես ասեմ, ոչ գործունյալինելը, դա փաստ է։ Սուրեն Գրիգորյան։ Բայց ազգային ժողովը Տիկին Զորաբյան նոր վերահսկողական մեծ գործառույթներ ունի, երբ մի խումբ ձևավորվեց, գնացիք այդ տեղ զննման կայանները վերահսկեցինք, բաներ բարձրացրեցինք, հարցեր։ Թեկուզ ֆսիխով, թեկուզ որևէ ոլորտի հարցով, մենք ունենք գործառույթներ, որոնք նախկինում չեն եղել եւ պիտի կարողանանք իրացնել։ Շնորհակալություն։